Սարգսյան, ես բանալին ասեմ հաղթանակի։ Բանալին ասեմ, եթե սենց շարժվենք, ես ասում եմ մենք կհաղթենք։ Ու ես չեմ ասում դա մենակ իմ ցանկությունը, ես ասում եմ հենվելով անցյալի վրա։ Ես ասում եմ, եթե ես ասում եմ Յուրի Վարդանյանը թող գա, ինչքան էլ տարիքով մեծ լինի, թող գա այդ շտանգեն բարձրնի, ես նայում եմ այն, որ ինքը բարձրացրել է, այդ շտանգեն մի 1000 անգամ։ Ես չեմ նայում, ասենք, մեկ ինչ-որ թեկուզ մուսկուլներին, ասեմ սա կարա բարձրացնի, օրինակ, էլի։ Ասում ես ասենք նայում եմ ապրածը։ Ես ասում եմ հաղթանակի բանալին, ուզում ես ասեմ ոնց կհաղթենք մենք։ Ում դուրը գա, ում դուրը չգա։ Ես գիտեմ ոչ մեկի դուրը չգա, դրա համար էլ պարտվելու ենք էլի։ Ասեմ, ով որ ուզում է իրոք Նիկոլ հեռացնի, հենց սկզբից պետք է գան այն մարդու մոտ, ով որ դրա սուպեր գրոսմաստերն է, ասեն, ասա ոնց անենք, ոնց անենք, ով ում հետ միանա դաշինքը, ով մասնակցի, ով չմասնակցի, ով ում պադերժկա անի, ում ցուցակը ով ցուցակի մեջ ով ելնի, հասկանում եք, այն ցուցակների կազմելուց, քարոզարշավից ով ելույթ ունենա, ով ելույթ չունենա, ով ինչ խոսա, ով լռի, ով ում հետ էտա դաշինք։